Հայազգային կոնգրեսի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը այսօր ազգային ժողովում բացատրություններ պահանջեց կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանից։ Ես հերթական անգամ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 2012 թվականի կառավարության ծրագրով ձեր կառավարությունը երեխաներին խոստացել է անվճար համակարգիչ, իսկ առայժմ խոսում եք անվճար դասագրքերի մասին և ցավալիորեն դա Փորձ արվում ներկայացնել որպես մեծ հաջողություն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ Հանրապետական կուսակցության նախընտրական ծրագրի ցուցաբերած ուշադրության համար։ Կառավարության հնգամյա գործունեության ծրագրի նկատմամբ ունեցած ուշադրության համար։ Եվ միաժամանակ նորից կրկնեմ, որ այդ կառավարության այդ ծրագիրը հնգամյա գործողությունների ծրագիր է։ Ազգային ժողովը իր աշխատանքային ողջ օրը այսօր նվիրեց հանրակրթության և կրթության մասին օրենքներում նախատեսված փոփոխությունների նախագծի քննարկմանը։ Նախատեսվում է փակել հատուկ դպրոցների մեծ մասը, որոնց փոխարեն կգործեն ներառական կրթության ռեսուրս կենտրոններ։ Նիկոլ Փաշինյանի կարծիքով կառավարությունը հիմնավոր պատճառներ չունի հատուկ դպրոցների թեկուզ մի մասը փակելու համար։ Մնալու են հիվանդություններ, մնալու են համապատասխան սահմանափակումներ ներառական կրթություն անգամ ստանալու, որոնք թույլ չեն տալու այդ երեխաներին հաճախել հանրակրթական դպրոց։ Ես չեմ ուզում հիմա թվարկել այդ նոզոլոգիաները, որպեսզի քաղաքացիական մոտ համապատասխան խտրական վերաբերմունքի մեջ մեղադրվելու առիթ չտամ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր խոսրով Հարությունյանը կրթության նախարարի օրենսդրական այս նախաձեռնությունը համարեց խիզախ քայլ, սակայն նրան մտահոգում է համապատասխան մանկավարժների պակասը։ Եթե նույնիսկ ֆինանսներ ունենանք, բայց իմ պատկերացմամբ այս խնդիրները լուծված չլինեն, մենք ձեզ հետ միասին կարող ենք շատ լավագույն նախաձեռնությունը շատ հեշտությամբ ձախողել։ Համամիտ եմ ձեզ հետ, որ խնդիրը միայն գումարը չէ։ Մեր կողքի պետությունը գումար ունի, բայց միշտ չի, որ չգիտի գիտի ինչ անի այդ գումարով և որ նա ճիշտ է, ունակ է նա արդյոք անել այդ մարդկային ռեսուրսը։ Չեմ ուզում քաղաքական ասել արդյոք։ Ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրամյանը նկատեց, որ այս հարցի քննարկումը նաև պետք է դարձնել հանրային լսումների առարկա։ Նարինե Իրիչյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։